Ես ուզում եմ Աստծո խոսքից մի համար ընթերցել, որ գրված է Եբրայցիների 12-րդ գլուխ, առաջին և երկրորդ համարները։ Ուստի մենք հալ, որ այսչափ վկաներու բազմությամբ շրջապատված ենք, ամեն ծանրություն մեր վրայեն մեկդի ձգենք, և մեզ ջուրավ պաշարող մեղքը։ Համբերությունով վազենք մեր առջև դրված ասպարեզի ընթացքը, Հիսուսին նայինք, մեր հավատքին, առաջնորդին ու կատարողին, որ իր առջև կեցած ուրախությանը համար խաչը հանձնարավ, ամոթը արհամարեց ու Աստծո աթոռին աջ կողմը նստավ։ Ես ուզում եմ մենք ուշադրություն դարձնենք այս համարներին, որ Պողոս Առաքյալը խոսում է մի կարևոր ճշմարտության մասին և յուրաքանչյուր քրիստոնյայի ամեն մի Աստծուն հավատացողի կարծես հայացքը, ուշադրությունը ուզում է գրավի այս խոսքերով, որ մենք նայենք այսօր ինչ ա պետք մեզ մեր կյանքում։ Եթե մենք ուզում ենք առաջանալ հավատքի կյանքի մեջ, և արժանանալ բոլոր այն խոստումներին, որ մեզ տրված է մեր Տեր Հիսուս Քրիստոսով։ Գագիկ եղբայրը բավականին խոսեց այն մասին, որ մենք յուրաքանչյուրս էլ ընտրություն ունենք մեր կյանքում անելու, և մեր ամենքիս առջև դրված է մի ճանապարհ, մի ընթացք, որ բոլորս անցնում ենք այդ ընթացքով և այդ ճանապարհով։ Ես ուզում եմ մի փոքր այսօր մենք ուշադրություն դարձնենք հետևյալ համարին, որ գրված է երկրորդ խոսքի մեջ, 12-րդ գլխի Եվրայցիների, ավերջիշտ կներեք, առաջին խոսքի վերջամասին, համբերությունով վազենք մեր առջև դրված ասպարեզի ընթացքը։ Մենք մի բան ենք տեսնում, որ այս մրցասպարեզում կարծես, որ մենք այս կյանքի մեջ ունենք ճանապարհ անցնելու և դուրս ենք եկել ընթացքի մեջ, յուրաքանչյուրիս կյանքում կարևոր մի հատկության մասին է այստեղ խոսում Պողոս Առաքյալը, համբերության մասին, քանի որ այս մրցասպարեզում հաղթանակ տանելու համար կա մի կարևոր պայման ունենալ հաղթանակ, այսինքն հասնել են վերջնաբանին։ Մենք յուրաքանչյուրս էլ այսօր մեր կյանքում, երբ որ մի ինչ-որ բան ենք ծրագրում կամ մի գործունեություն կամ մեր առջև ունենում ենք նպատակ հասնելու դրան, դա անմիջապես չի լինում մեր կյանքում, անմիջապես մենք չենք հասնում դրան պետք է ժամանակ և ամենակարևորը համբերություն հասնելու այդ ամեն բաներին։ Եվ այստեղ Պողոս Առաքյալը խոսում է այս ամեն կարևոր ճշմարտության մասին, որ մեզ յուրաքանչյուրս էլ պետք է, որ մենք ունենանք համբերություն։ Եթե ուզում ենք հասնել իրական հոգևոր հաջողության և Քրիստոսով այն լիության կյանքին, որ Աստված մեզ խոստացել է, դրա առաջին նախապայմաններից մեկը մեր կյանքում այս ընթացքի, այս ճանապարհի մեջ համբերություն ունենալն է, ժողովուրդ։ Ինչի համար է պետք համբերություն։ Նախ կուզենա մի փոքր ուշադրություն դարձնել համբերությամբ վազելու, որի մասին, որ խոսում է Աստծո խոսքը, դրա հականիշը, այսինքն մարդը կարա նահանջ ապրի, մարդը կարա դադարեցնի, այսինքն համբերություն չունենալու պատճառով այն ընթացքը, այն ճանապարհի մեջ, որ ինքը գտնվում է, նա նահանջի, ինչպես որ կատարվում է շատերի կյանքում, որի մասին, որ նաև խոսում է Աստծո խոսքը Պողոս Առաքյալի էլի միջոցով, հիշեցնելով թե գաղատացիների թղթում և տարբեր տեղերում, որ մարդիկ իրենց ընթացքը լավ սկսեցին, բայց ավաղ միջև վերջ գնացին, և օրինակ բերելով մրցասպարեզի մեջ վազողներին, որ երբ որ դուրս են գալիս մրցորդները մրցասպարեզ վազելու, նրանք իր առջև ունեն դրված հաղթական պսակը, և յուրաքանչյուրի նպատակն է, որ նրանք հասնեն այն հաղթական պսակին, այն պարգևին,
որ կարծես պատրաստված է այն վերջնակետում, որոնք որ պետք է հաղթահարեն, որոնք որ պետք է վազեն այդ ընթացքը, անցնեն այդ ճանապարհը, ժողովուրդ ջան. Եվ Եբրայցիների 12-րդ գլխի 2-րդ խոսքում, որ հիշեցնում, ասում են, նայենք մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, Հիսուսին, որ իր առջև կեցած ուրախությանը համար խաչը հանձնարավ։ Այսինքն այն ուրախությունը, որ իր առջև կեցած էր, այդ ուրախությունը տեսնելով, այդ ուրախությունը ապրելով եւ այդ ամենին հասնելու համար մենք նայում ենք, որ օրինակ բերելով մեր հավատքի առաջնորդին ու կատարողին Հիսուսին, ասում են, նա ինչ արեց, նա խաչը հանձնարավ, այսինքն անցավ է ճանապարհը, նա թեպետ չարչարվեցավ, թեպետ նեղություն կրեց, թեպետ դժվարությունների, փորձությունների ճանապարհով անցավ, բայց Տեր Հիսուս իր առջև դրված այն ուրախությանը փոխարեն, որ այդ ուրախությունը սպասվում էր իր աշխատության պտուղը, չարչարանքների արդյունքը, նա ասում է, այդ ընթացքը, այդ ճանապարհը անցավ համբերությամբ, մինչև վերջ, ժողովուրդ ջան. Եվ այսօր մեզ յուրաքանչյուրիս էլ ուղում է հետևյալը, որ մենք մեր առջև օրինակ ունենալով Հիսուսին, նրան նայենք, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, որտեղ այն ճանապարհը, որով որ մենք գնում ենք, այն ասպարեզը, որի մեջ որ մենք դուրս ենք եկել, անցնելու ճանապարհ, ընթացք ունենք կատարելու, այս ամենի մեջ շատ կարևոր է, որ մենք համբերությամբ նայենք Հիսուսին, մեր առջև օրինակ ունենալով մեր Տիրոջը։ Դրա համար մենք պետք է անդադար նայենք մեր Տիրոջը, այսինքն մենք չենք կարող վազել ասպարեզը ինքներս մեզ վստահելով, մենք չենք կարող անցնել այն ճանապարհը, որ մեր առջև դրված է այս կյանքի մեջ, այն փորձությունները, այն նեղությունները, դժվարությունները, որոնք որ սպասում են մեզ, վստահելով ինքներս մեզ, հաղթահարելով ինքներս, եթե մենք չնայենք Հիսուսին, եթե մենք չվստահենք Տիրոջը և չառաջնորդվենք նրանով։ Ինչ է նշանակում նայել Հիսուսին։ Հիսուսին նայել նշանակում է, որ նա է օրինակը մեր կյանքում ամեն բանում, որ մենք նրան ենք վստահում, նա է մեր հավատքի սկիզբը, նա է մեր հավատքի հիմքը, կատարողը, մեր միտքը, մեր ամեն հաղթանակները, որոնք որ մենք կարող ենք տոնել միայն Հիսուսով է, նրա միջոցով է։ Դրա համար Սուրբ Գիրքը մեզ օրինակ է բերում, որ նայենք Հիսուսին, այսինքն չնայել աջ և ձախ, չնայել որևիցե մի բանի, վստահել ինքներս մեզ, իսկ ինքներս մեր ուժին, մեր կարողությանը, մտածելով, որ մենք ինքներս կարող ենք հաղթարել այս կամ այն բանը, եթե Տերը չորտնի, զուր են ամեն բաներ, ասմա, եթե Աստված չպահի քաղաքը, զուր են, չէ, քաղաքի պահապանները, եթե Տերը չպիտի պահի, իշկամ էլ դու վստահես, իշկամ էլ դու պահապաններ կարգես քո քաղաքը հսկելու համար, միևնույն ասմա, եթե Տերը չպահի, զուր է։ Այսինքն մենք մեր կյանքում մի կարևոր ճշմարտություն պետք է իմանանք եւ սովորենք, որ մեր այս ճանապարհի, այս ասպարեզի մեջ մենք պետք է միշտ նայենք Հիսուսին, մեր առջև օրինակը ունենալով, ինչպես էր ապրում Հիսուսը։ Հիսուսը ապրում էր Աստծո խոսքով, իր համար ամենակարևորը եւ գերագույնը մի բան էր՝ կատարեր հորը կամքը, կատարեր այն խոսքը, որը որ հայրը խոսել էր, հայրը, որը որ պատվիրել էր, եւ սա էր նրա նպատակը, եւ նա միջև էր գնաց համբերությամբ, անցնելով այն նեղության, այն դժվարության, այն փշոտ ճանապարհը, որի վերջաբանը, որ մենք նայում ենք, ուրախությունն էր, ինչպես որ Տեր Հիսուս, ինչպես որ Աստծո խոսքում Պողոս առաքյալը հիշեցնում է։ Դրա համար շատ կարևոր է, որ Տերը մեր առջև այսօր դրվում է կարծես նախապայման, ինչպես Պողոս առաքյալը ուղում է, որ մեզ ինչ է պետք այս մրցասպարեզի մեջ, երբ որ մենք դուրս ենք եկել, նախ առաջին խոսքը սկսում է հետևյալը, որ մեկդի դնենք ամեն ծանրություն, մեզ ձյուրավ պաշարող մեղքը։ Ես ուզում եմ մեր հայացքը ուղենք մի կարևոր բանի, երբ որ մրցորդը դուրս է գալիս ասպարեզ մրցելու, մենք տեսնում ենք, որ նա ունի իր հատուկ կարծես հանդերձը, երբ որ տեսնում ենք մրցորդը չի ծանրաբեռնվում որևիցե մի բանով, նրա գրպանները դատարկվում են, հագնում է ամենաթեթև,
arazgakan hakuste, na 1 gram ankap tsandrutyun chi versnum ira vra. Inchi hamar, voyetev et asparezi mech, et amen tsandrutyuna karogha iran khangarel yev yerpek het chi nayum. Եթե մենք ուշադրություն ենք դարձրել, նա միայն առաջ է նայում, այսինքն ինչին է նայում, այն հաղթական պսակին, որ պատրաստված է իրեն համար, որ նա այդ պսակին նայելով առաջ է վազում, իրեն ամբողջ ուժերը դրած, ամեն ծանրություն մի կողմ դրած. Այնպես էլ այսօր տիրոջ խոսքը ուղղում է, որ մեկդի դնելով ամեն ծանրությունը. Այսօր մեր կյանքում մենք երբ որ նայում ենք, ինչ չէ կարող է լինել այդ ծանրությունները, որ Տեր ուղում է, անկախ մեղքից, որտեղ որոշ բաներ կան մեր կյանքում, որոնք իրականում մեղ չեն, սակայն այդ ամենը կարող է բեր լինել մեր համար, ժողովուրդ ջան, կարող է ծանրություն լինի մեր համար, եւ մենք ամեն մեկս այդ բերը մեր վրա վերցնելով չկարողանանք այն ընթացքը, որի մեջ որ Տերը մեզ կանչել է, որ մենք պետք է միջև վերջ գնանք համբերությամբ, միջև վերջ գնանք. Դրանք, երբ որ մենք նայում ենք, այդ ամեն ծանրությունները մեզ հետ են պահում Քրիստոսին մոտենալու համար. Դրանք կարող լինեն մեր առօրյա հոգսերը, մեր կարիքները, մեր մարմնավոր խորուրդները, որոնք որ մեզ կարծես հանգիստ չեն տալիս, եւ մենք փորձում ենք մարդկորեն ինչ-որ բաների հասնել, որի մասին որ խոսեց եղբայրը, մարդկորեն պատերազմել, մարդկորեն անցնել, հաղթահարել այդ ճանապարհը, եւ այդ ծանրությունը ամենը մեր վրա վերցնելով մենք չկարողանանք միջև վերջ գնալ։ Դա մար տիրոջ խոսքը մեզ հետեւյալն է ուղում, որ շատ կարևոր է, որ մեկդի դնել ամեն բաները, ամեն ծանրություն, բոլոր այն մտքերը, որոնք որ կարծես մեզանից են ծնվում, մենք մտածում ենք, այսպես անենք, ամենպես անենք, բայց մրցորդի նպատակը մեկն է, ամեն բան դնել մի կողմ և նայել առջևը դրված այն հաղթական պսակին, որը որ սպասում է իրեն, որոնք որ միջև վերջ կվազեն և օրինավորապես կվազեն։ Ժողովողի 9-րդ գլուխ 11-րդ խոսքի մեջ հետևյալն է գրված, որ կուզենամ ընթերցել մեր բոլորիս համար, ժողովուրդ ջան, որ տիրոջ խոսքը հետևյալն է ուղում. Դարձյալ ու արևու տակ տեսա, թե ճամփան վազողներուն է չէ, պատերազմը զորավորներուն է չէ, նաև հացը իմաստուններուն է չէ, հարստությունն էլ հանճարեղներուն է չէ, նաև շնորքը գիտուններունը չէ, հապաշ ժամանակ ու դիպվածքը կպատահի ամենուն։ Վասնզի ժամանակն անգամ չի գիտեր, ինչպես ձուկերը չար ուրկանով կբռնվին և թրջունները ծուղակի մեջ կբռնվին, նույնպես մարդոց որդիներն ալ որոգայթի մեջ կինան, երբ չար ժամանակը հանկարծ անոնց վրա գա։ Այսինքն մենք ինչ ենք հասկանում այս հատվածից, որտեղ որ խոսում է Սողոմոն իմաստունը մեզ յուրաքանչյուրիս հետևյալն ուղելով, որ ճամփան վազողներունը չէ։ Այսինքն այնպես չի, մեզ շատ վազելով, մեզ շատ ջանք դնելով է, ինչ որ բաներ անելով է, որ մենք պետք է հասնենք, այլ այս ճանապարհի մեջ ամենակարևորը հետևյալին է, որ Տերը սովորեցնում է, նայենք Հիսուսին, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, նայենք նրան, որ նա ինչպես համբերությամբ անցավ է ճանապարհը, եւ Տերը օրինակ է բերում առաջին Կորինթացիս 9:24-րդ խոսքի մեջ հետեւյալ ասում է. չգիտեք, թե ասպարեզի մեջ վազողները իրավ ամենքը կվազեն, բոլորն են վազում, ամենքն են վազում, բայց մեկը կառնե մրցանակը, ուստի ինչ անենք, ասում է, այնպես վազեցեք, որ հասնիք, ամեն ով որ կմրցի, ամեն բանի մեջ չափավորություն կպահե, այսինքն օրինավորապես պիտի մրցի, չափավորություն կպահե, Աստծո խոսքի համաձայն, ժողովուրդ ջան, անոնք եղծանելի պսակը առնելու համար ու մենք անեղծանելին, ուստի ես կվազեմ ոչ թե անստուգությամբ և բռնամարտություն կնեմ ոչ թե հովը ծեծելով, բայց իմ մարմինս կճնշեմ ու կնվաճեմ, որպեսի չլաթ է ուրիշներուն քարոզելու հետև ես ինքս խոտելի գտնվին։ Այսինքն Պողոս առաքյալը ցույց է տալիս մի ընթացք, մի ճանապարհ, որ այդ ասպարեզի մեջ ամենքն են մրցում, ամենքն են վազում,
Բայց ասում եմ շատ կարևոր է որ մենք ամեն մեկս էլ օրինավորապես վազենք, ժողովուրդ ջան, օրինավորապես մրցենք, ասում եմ ամեն բան մի կողմ դրված, մեր մարմնավոր ցանկությունը, ասում եմ մեր մարմինը ճնշելով, ասում եմ իմ մարմինս կճնշեմ ու կնվաճեմ եւ միայն առաջ կնայեմ, միայն հաղթական պսակին կնայեմ, Հիսուսին կնայեմ եւ այս կերպով ես կմրցեմ։ Այո, բոլորս ունենք ընթացք կատարելու։ Մա բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի, այսուհետև ինձ ինչ համնում, ասում այն հաղթական պսակը, որ Տերը պատրաստել է մեզ յուրաքանչյուրիս եւ իրեն սիրողների համար։ Եբրայցիների 6-րդ գլուխ 11-րդ խոսնել եմ ուզում հիշեցնել մեզ ամենքիս համար, որ հետեւյալն է գրված. Բայց մենք կբաղձանք, որ ձեզ մեր յուրաքանչյուրը նույն ջանքը ցույցն է, հույսը հաստատելու միջև վերջը, որպեսզի դուք անփույթ չլաք, հապա նմանիք անոնց, որ հավատքով ու համբերությամբ խոստումները կժառանգեն։ Իրոք իշկամ կարևոր է, որ մենք այս ամեն ընթացքի մեջ, ժողովուրդ ջան, հավատքով եւ համբերությամբ, կարծես խոսում է երկու կարևորագույն բաների մասին, հավատքի եւ համբերության։ Ոմանք մտածում են, որ միայն Աստծո խոստումունքները մեր կյանքում ունենալու համար միայն հավատքն է հարկավոր, բայց հավատացեք, ինչպես Տիրոջ խոսքը ուղում է, ասում է, քանզի հարկավոր է հավատք եւ համբերություն, որ մեր հավատքը միջև վերջ մենք պահենք, հնարավոր է, որ մարդիկ ճանապարհի կեսին թողնեն, ճանապարհի կեսին սայթակեն, ճանապարհի կեսին գայթակղվեն, ինչպես շատերի կյանքում է տեղ ունենում, եւ շատերը հասան այդ իրավիճակին, որ միջև վերջ կարողացան համբերությամբ վազել իրենց առջև դրված այդ ընթացքը։ Դա համար ասում եմ, ուստի ձեզ մի ձգեք ձեր վստահությունը, որ իշխան կարևոր է, որ մեր կյանքում ինչերի որ մենք հանդիպենք, մենք երբեք չկասկածենք Աստծո սիրո վրա, մենք չկասկածենք Տիրոջ բարության վրա, հապա ասում եմ, վստահությունը մի ձգեք, որ մեծ վարձքի հատուցում ունի։ Եբրայցիների 10-րդ գլուխ 35-րդ խոսքում է գրված, որ ասում է, ձեր վստահությունը մի ձգեք, որ մեծ վարձքի համբերություն ունի, վասնզի պետք է համբերություն, որպեսի Աստծո կամքը ընելով խոստմունքը վայելեք, համբերություն։ Այո, այս կյանքում իշկամ կարևոր է համբերություն ունենալը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, որովհետեւ երբեմն, օրինակ նայեք, մարդիկ շատ բաների մեջ, երբ որ համբերություն չունեն, իրանց սկսած գործը կիսատ են թողում, մտածում են բան դուրս չի գա, մտածում են չի ստացվի այն ամենը, ինչը որ իրենք իրենց կյանքում ծրագրել են, բայց շատ կարևոր այն գործը, այն ճշմարտություն, այն կյանքը, որ Աստված այսօր դրել է մեր կյանքում, որ մենք պետք է անցնենք այդ ճանապարհը, այդ ճանապարհի մեջ մեզ Սուրբ Գիրքը սովորեցնում է հետևյալը, որ մեզ պետք է համբերություն, որպեսի խոստմունքները մենք վայելենք, այսինքն միայն խոստմունքը տրված չի, որ մենք ապրենք այդ խոստմունքով ու մտածենք, հասել ենք դրան կամ հասանք, այլ դրա համար պետք է համբերություն, որպեսզի հարատևելով մենք արժանանանք բոլոր այն խոստմունքներին, որ մեզ տրված է Տեր Հիսուս Քրիստոսով։ Դրա համար Պողոս առաքյալը հետևյալն է ուղում, որ ես կուզենամ նորից այդ համարները ընթերցել յուրաքանչյուրիս համար, որ գրված է Եբրայցի 12-րդ գլուխ առաջին երկրորդ խոսքերում, որ ասում է, ուստի մենք հալ, որ այս չափ վկաներու բազմությունը շրջապատած ենք, ամեն ծանրություն մեր վրա այն մեկդի ցկենք եւ մեզ ջուրա պաշարող մեղքը, համբերությունով ազենք մեր առջև դրված ասպարեզի ընթացքը, Հիսուսին նայենք, մեր հավատքին առաջնորդին ու կատարողին, որ իր առջև կեցած ուրախության համար խաչն անձնարավ, ամոթ հարամարեց ու Աստծո աթոռին աջ կողմը նստեց։ Այո, Հիսուսին, որպես օրինակ ունենալով մեր կյանքում, ժողովուրդ ջան, սիրելի քույրեր ջան, եղբայրներ ջան, նայենք մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, որ Հիսուս ինչպես անցավ այդ ամեն դժվարություններով, ամեն նեղություններով, համբերությամբ լեցվելով նա հարատևեց, խաչը հանձնարավ եւ յետքը Հայր Աստծո աթոռի աջ կողմը նստեց, եւ նրա այսօր չարչարանքների ամեն մեկս արդյունքը եւ պտուղն ենք։ Այնպես էլ այսօր մենք էլ մեր կյանքում եկեք միայն առաջ նայենք, նայենք մեր Տիրոջը, նայենք
այն ամեն խոստմունքներին, որ Տերը մեզ խոստացել է, երբեք հետ չնայենք հովտի կնոջպես, ինչպես Տերը խոստացել էր ազատելու այդ ծծումբից, կրակից, որ պետք է տեղի ունենար Սոդոմում և Գոմորում, բայց մենք նայում ենք, որ ճանապարհի կեսին, թեպե դուրս եկավ, այդ ճանապարհ այդ ասպարեզը, բայց նա հետ նայեց և դարձավ աղի արձան։ Այսօր եկեք մենք հետ չնայենք, միայն առաջ նայենք, մեր առջև բոլոր խնդիրները, բոլոր պրոբլեմները միայն Հիսուսով ա, որ կարող ա հարթվել։ Դրա համար աղոտ կանենք մեր տիրոջը, որպեսզի Տերը այցելություն անի մեզ յուրաքանչյուրիս, ամեն մեկս էլ մեր կյանքում, թե ինչ փուլի ենք հասել, դա Տերը գիտի, և մենք յուրաքանչյուրս էլ գիտենք, որ այդ ճանապարհը խնդրենք տիրոջը, որ Տերը մեզ միջև վերջ տանի, մեզ համբերությամբ և հավատքով զինելով։ Աղոտքով գանք տիրոջ առջև, մեր աղոտքը բարձրացնենք տիրոջը, ժողովուրդ ջան։